Ողջույն եւ բարի գալուստ Սիվիլնետի տաղավար։ Սպյուրքի նախարարությունը մեկնարկել է ներուժ ծրագիրը, որը նախատեսված է Սպյուրքում գործող երիտասարդ ձեռներեցների համար։ Այսօր ես Սիվիլնետի տաղավարում հյուրընկալել եմ Սպյուրքի փոխնախարար Արամայիս Գրիգորյանին։ Արամայիս, նախ շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ծրագրի մասին տեղեկագրից ես իմացա, որ այո, թե նախաձեռնությունը Սպյուրքի նախարարությունն է, սակայն դրա գործողության պրոցեսում դուք միայնակ չեք, ձեզ նաև աջակցում են մի շարք այլ կազմակերպություններ։ Նախ խնդրում եմ ասել, թե ինչպես առաջացավ ներուժի գաղափարը և ովքեր են ձեզ աջակցում դրա իրականացման գործընթացում։ Սպյուրքի նախարարության կողմից իրականացվող ներուժ ծրագրի, այսպես ասած, իդեան գոյացել է Սպյուրքի նախարար Մխիթար Հայրապետյանի մոտ։ Հենց սկզբից գործընկերության համար մեզ հետ համագործակցել են, և նույնիսկ դեռ իդեայի սաղմնային վիճակում մեզ հետ պատրաստակամություն են հայտնել համագործակցելու Idea Foundation-ը, հիմնադրամը, ավելի ճիշտ FAST հիմնադրամը, Impact Hub-ը և Դիլիջանի UWC-ին, մի փոքր ավելի ուշ միացել է նաև Հայ-Ռուսական համալսարանը։ Ինչի եք ուզում ներուժի միջոցով հասնել։ Տեսեք, գաղափարը իրենից ներկայացնում է, նախ սկսեմ նրանից, որ դա իրականացվում է հայրենադարձության շրջանակներում։ Իսկ հայրենադարձությունը մենք պատկերացնում ենք ոչ միայն զուտ ֆիզիկական ռելոկացիա սփյուռքահայերի։ Մենք պատկերացնում ենք, որ դա պետք է լինի պրոցես, որը չպետք է ազդի նրանց ֆինանսական և սոցիալական վիճակի վրա, քանի որ ֆիզիկական ռելոկացիան, ինչպես նշեցի, բավականին մեծ ցնցում է ցանկացած մարդու, ցանկացած տեղ ապրելու վայրը փոխելու համար։ Հետևաբար մենք պետք է ստեղծենք պայմաններ, որպեսզի այդ պրոցեսը տեղի ունենա փոխշահավետ սկզբունքների հիման վրա, այսինքն ոչ միայն չտուժեն ֆինանսապես, ֆիզիկապես Հայաստան տեղափոխվելուով, այլ նաև դեռ մի բան էլ շահեն։ Իսկ ներուժ ծրագիրը իրենից ներկայացնում է ստարտափ էկոհամակարգի ուսումնասիրություն, ինչպես նաև լավագույն ստարտափերին ֆինանսավորման պրոցես։ Ինչը երաշխիք է հանդիսանալու այդ սփյուռքահայ ձեռներեցների համար, որպեսզի Հայաստան տեղափոխվելով նրանք ունենան նաև լավ ֆինանսական կարգավիճակ։ Սա իհարկե ներուժը այդ սկզբունքի իրականացման ծրագրերից մեկն է։ Մենք նկատի ունենք, որ դա այդ պրոցեսը repatriation-ի, այսինքն հայրենադարձության պետք է ամբողջովին հիմնված լինի հենց այդ սկզբունքի հիման վրա։ Ես նկատեցի, որ թիրախային ոլորտները 3-ն են, այո, ճիշտ եմ զիջում։ Գյուղատնտեսություն, զբոսաշրջություն, նորական տեխնոլոգիաներ։ Արդեն հուլիսի կեսերից, թե չեմ սխալվում, մեկնարկել է ծրագիրը, արդյոք հայտեր ունեք։ Այո, այս պահին ես մինչև այստեղ գալը նայեցի, մոտավորապես 54 կամ 55, ճիշտ ասած չեմ հիշում, 54-55 հայտ կար, իհարկե կան նաև հայտեր, որոնք ընթացքի մեջ են, կան նաև երիտասարդների խմբեր, ովքեր ասել են, որ պատրաստակամ են և ծրագիրը արդեն իսկ ունեն, որպեսի ուղարկեն, բայց նրանք էլ չկան, հաշվենք, որ հուսանք մինչև ժամկետի ավարտը կհասցնեն ուղարկել բոլորը։ Որն է հաջողության չափիչը, վերջիվերջո ով է որոշում կատարողը, թե ով է ավելի պայծառ գաղափար ներկայացրել։ Տեսեք, հաջողությունը չափելու համար նախ պետք է հասկանալ նպատակները։ Եթե նպատակը լիներ հենց 10 բիզնես ստարտափերի Հայաստանում հիմնադրումը, ապա շատ ավելի այլ ձևով կգնահատվեր հաջողությունը, սակայն նպատակը դա չէ։ Մենք շատ ենք կենտրոնանում ֆինանսավորվող ստարտափերի վրա, բայց սակայն ծրագիրը ունի երկու հիմնական նպատակ։ Մեկը Հայաստանը սփյուռքահայ ձեռներեցներին որպես բիզնես միջավայր ծանոթացնելն է։ Մենք շատ սփյուռքահայեր ունենք, ովքեր շատ լավ ձեռներեցներ են և ընդունակ են մեծ բիզնեսներ իրականացնելու, սակայն Հայաստանը չճանաչելու, Հայաստանում բիզնես միջավայրը չպատկերացնելու պատճառով չեն տեղափոխվում հայրենիք։ Հետևաբար մենք մեր առաջխնդիր ենք դրել ոչ միայն ֆինանսավորել, այլ հենց այդ 100 մինչև 100 ստարտափերին Հայաստանում անցկացնել բիզնես ակսելերացիոն ծրագիր և մենթորշիփ և քոուչինգ, որի արդյունքում, երբ որ
եկեք այն 10-ի մասին դեռ չխոսենք, երբ որ այն 90-ը, ովքեր չեն ստանա ֆինանսավորում եւ կվերադառնան, նրանք ձեռներեցներ են եւ ունեն բիզնես ծրագրեր եւ ունեն իրենց ապագայում երկու հնարավոր տարբերակ, երբ որ արդեն գտնեն ֆինանսավորում, երբ որ գտնեն ֆոնդ, որի հիման վրա նրանք կստեղծեն բիզնես։ Առաջինը՝ մնալ այն երկրում, որտեղ ապրում են եւ անել բիզնես այնտեղ, եւ երկրորդ՝ տեղափոխվել Հայաստան։ Հիմա այն երկրում, որտեղ նրանք ապրում են, արդյոք ունեն բիզնես ակսելերացիոն անվճար ծրագիր, արդյոք ունեն ֆինանսական խորհրդատվություն, որը առաջարկում են մենք եւ մեր գործընկերները, արդյոք ունեն կապ նախարարության հետ, որոնք զբաղվում են իրենց շահերով, չունեն, արդյոք ունեն եւ վերջի վերջո իրենց հայրենիքում են գտնվում, թե ոչ։ Այդ չորս, որոնք դեռ իմ թվարկածներն են սրանք, այդ չորսի արկայության դեպքում կարծում եմ աներկբա կլինի ընտրությունը եւ հետագայում նույնիսկ բիզնեսը իրականացնելու ֆոնդ հայթայթելու դեպքում նրանք տեղափոխվեն Հայաստան։ Իսկ հանձնաժողովը ինչպիսի կազմ ունի, ովքեր են ներգրկված դրա մեջ։ Հանձնաժողով նկատի ունեք ժյուրին։ Այո, որը ընտրել է սկզբում 100, ապա 10 ժյուրիի անդամները ստեղծվել նախ մինչև ժյուրին, ասեմ, որ լինելու է կոմիտե, որը գնահատելու է ուղարկողներին, այսինքն մասնակիցներին։ Կոմիտեն կազմված է Սփյուռքի նախարարության ներկայացուցիչի, մեր կազմակերպիչ գործընկեր Fast հիմնադրամի ներկայացուցիչի, ինչպես նաև Impact Hub-ից, ինչպես նաև միգուցե ներգրավենք էլի այլ մասնագետներ։ Սա այն կոմիտեն է, որը որոշելու է այդ 100 մասնակիցներին, իսկ ժյուրին կազմված է լինելու արդեն այն գործընկերներից, նաև մեզ այդ նույն սքրինինգ կոմիտեից եւ այն գործընկերներից, ովքեր պատրաստակամություն են հայտնել մասնակցել ծրագրին, աջակցել ծրագրին բիզնեսի ֆինանսավորման տեսանկյունից, այսինքն եթե կան մարդիկ, ովքեր կան ձեռներեցներ, ընկերություններ, ովքեր պատրաստ կլինեն նույնպես ֆինանսավորել 10 լավագույններից մեկին, նրանք նույնպես կլինեն ժյուրի անդամ։ Իհարկե, եթե ցանկանում են, մենք այնպես փարթադրենք։ Երբ ընտրվեն 100 ստարտափ ներկայացուցիչներ, իրենք ինչ են անելու։ Ինչ են անելու իրենք։ Նախ 100-ի մասին հայտարարվելու է հոկտեմբերի 7-ին, շամկետը դա է, հայտարարելու շամկետը, սքրինինգը մի քիչ ավելի շուտ է տեղի ունելու պարզ է։ Դեկտեմբերի 16-ի, հոկտեմբերի 7-ից մինչև դեկտեմբերի 16-ը իրենց Հայաստան գալու process-ն է կազմակերպելու, տոմսեր եւ այլն եւ այլն։ Դեկտեմբերի 16-ին գալու են, մեկ օր մնան Երևան, հաջորդ օրը ուղևորվելու են Դիլիջան։ Դիլիջանում 4 օր շարունակ իրականացվելու է բիզնես ակսելերացիոն ծրագիրը։ Ինչ է իրենից ներկայացնում բիզնես ակսելերացիոն ծրագիրը։ Եթե երբևէ մասնակցած լինեք Startup Summit-ի, օրինակ Seven Startup Summit-ի կամ որևէ այլ էլի startup ծրագրերի, ավելի հստակ կպատկերացնեք, որտեղ մենթորները այնպիսի աշխատանք են տանում startup սկսողների հետ, որ startup սկսողի, այսպես ասած, բիզնես մակարդակը, ինչպես նաև ծրագրի բիզնես մակարդակը, մի քանի մակարդակ բարձրանում է ավելի վերև, մի քանի level բարձրանում է վերև։ Այսինքն այդ ընթացքում ինչպես անհատական, այնպես էլ ընդհանրական սեմինարներ են անցկացվելու բոլոր մասնակիցների հանդեպ, բարելավվելու են բիզնես պլանները, որ նույնիսկ չհաղթելու դեպքում նա արդեն ավելի բարելավված եւ մի քանի level ավելի բարձր մակարդակի բիզնեսմեն է հեռանալու Հայաստանից։ Նորից վերադառնանք հաջողության չափի չին, թե ինչպես են նրանք ընտրվելու։ Ես ճիշտ հասկացա, որ նույնքան կարևոր է գաղափարը եւ այն, որ անձը պատրաստակամ է գալ Հայաստան եւ բնակություն հաստատելու իր գաղափարը այստեղ իրագործել։ Ոչ միայն պատրաստակամ է, այլ նաեւ հստակ պատկերացնում է իր անելիքները, հստակ պատկերացնում է Հայաստանի բիզնես միջավայրը։ Տեսեք, մենք շատ Սփյուռքի բարեկամներ ունենք, ովքեր ցանկանում են գալ Հայաստան, տեղափոխվել, այստեղ ապրել։ Հայաստան գալով հիմնականում Սփյուռքի անցկացրած ժամանակը լինում է տեսարժան վայրեր եւ տուրիստիկ արկավիճակում։ Սակայն Սփյուռքիերը մեր չգիտեն, եթե տեղափոխվեն Հայաստան բիզնես, օրինակ ինչքան շրջանառության հարկ են վճարելու, որքան սոցիալական վճարներ են վճարելու, որքան հողի հարկ եւ գույքահարկ են վճարելու,
ինչ միջավայրը լինելու, արդյոք հեշտ է այստեղ իրավաբանական օգնություն դիմել թե չէ, արդյոք կա որևէ մարմին իդեմը Սփյուռքի նախարարության, իհարկե կա մարմին, որը պատրաստական է իրենց օգնել։ Շատ հարցեր կան, որ ապրելու տեղ փոխելը այդքան էլ հեշտ բան չէ, որքան էլ որ դա համարենք մեր հարազատ հայրենիքը, միևնույնն է, մենք տեղափոխման համար շատ կարևոր ֆակտոր ենք համարում, շատ կարևոր ֆակտոր ենք համարում սոցիալական կարգավիճակի մասին պատկերացումները իրենց։ Այսինքն այստեղ գալու իմաստը ոչ միայն ֆինանսավորվելն է, այլ Հայաստանի բիզնես միջավայրի վրա մասին պատկերացում կազմելը։ Եվ ինչու հենց ստարտափերից հիմա կասեք ոչ բիզնեսներից, որովհետև ռելոկացիոն իմաստով ստարտափը ամենահեշտն է, սկիզբը ստարտափն է, մենք նախատեսում ենք, որ ներուժը հետագայում շատ հզոր եւ շատ մեծ միջոցառում է դառնալու, սա իհարկե պիլոտային փուլն է, սա պիլոտային տարի ենք համարում մենք ներուժի համար, հետագայում ներուժը միգուցե ներգրավի շատ ավելի մեծ ոլորտներ, շատ ավելի մեծ տարիքային խումբ, շատ ավելի մեծ ընտրելուցանք, թե ինչ կարգավիճակում կարող է լինել բիզնեսը տեղափոխվելու համար, բայց ստարտափը ռելոկացիոն իմաստով ամենահեշտն է, որովհետև դու դեռ չունես ձևավորված բիզնես, չունես օֆիս, չունես սթաֆ, եւ տեղափոխելը շատ ավելի հեշտ է։ Դուք ասացիք, որ կարևոր է նաեւ, որ Հայաստանի բիզնես միջավայրի մասին պատկերացում ունենա, բայց դա ոնց եք պարզելու, որ մի անձ ավելի շատ պատկերացում ունի, միս ավելի քիչ։ Տեսեք, մեր կողմից այսպես ասած մենթորշիփերի կազմակերպումը, ցանկացած դեպքում, եթե ստարտափ հիմնողը եւ ծրագիրը լիարժեք ներկայացնողը այն մակարդակի ներկայացնողը, որին սքրինինգ կոմիտեն ընտրել է որպեսզի գա Հայաստան, կարծում եմ այդպիսի մենթորշիփերի արդյունքում բավականին առաջխաղացում կլինի։ Ծրագրի մասին տեղեկագրում նշվում է, որ երիտասարդներին ծրագրի հնարավորություն կտա կառավարությունից հզոր աջակցություն ստանալ։ Մի փոքր պաթետիկ է հնչում, կուզեի իմանալ այդ հզոր աջակցությունը ասելով ինչ նկատի ունի։ Համաձայն եմ, միգուցե եւ հզոր բառը այդտեղ մի քիչ ավելի պաթետիկ է ստացվել, բայց խոսքը Սփյուռքի նախարարության աջակցության մասին է, որը կառավարության անդամ է, որը ուղղորդելու է ցանկացած հարցով ցանկացած գերատեսչություն, եւ այդ ստարտափով զբաղվող ընկերությունները ցանկացած հարցով կարող են դիմել Սփյուռքի նախարարություն։ Յուրաքանչյուր հաղթող թիմ կստանա դրամաշնոր մինչև 15 միլիոն դրամի չափով Հայաստանի կամ Արցախի հանրապետությունների բնակություն հաստատելուց հետո։ Սա ինչի համար է նախատեսված։ 15 միլիոնը հենց այն գրանտն է, որը տրվելու է բիզնես իրականացնելու համար։ 15 միլիոնը հենց այն գումարն է, որով սկսելու է իր բիզնեսը, սակայն նա պետք է հաստատի, որ այդ բիզնեսը իրականացնելու է Հայաստանում։ Մենք չենք կարող, իդեպ 10 հաղթողից բացի մենք ունենալու ենք ռեզերվային հաղթողներ, որպեսզի հաղթողներից եթե որևէ մեկը չհամաձայնվի Հայաստանում իրականացնել իր բիզնեսը, որոշի տեղափոխվել այլտեղ, գումարը տրամադրենք 11-րդին, օրինակ, ով որ համաձայն է։ Պատկերացրիք, խոսքը դրա մասին է։ Այսինքն պայման է, առաջիկա գոնե 1 տարում բիզնես պետք է իրականացնի Հայաստանում, գոնե 1 տարում, իսկ 1 տարի հետո հաջողելուց հետո չեմ կարծում որևէ ստարտափ 1 տարի հաջողելուց հետո հաստատի։ Նաև հետաքրքրում է, թե ծրագրի ֆինանսավորումը ինչպես է իրականացվելու, ընդհանուր որքան արժողության բյուջե ունի։ Մոտավորապես 280 միլիոն արժի բյուջեն, մի մասը նախարարության նախատեսած բյուջեն է, որը իրականացվել է 2018 թվականի խնայողություններով, եւ մյուս մասը իհարկե մասնավոր ընկերությունների կողմից են, որոնք համաձայնություն են հայտնել աջակցել։ Որ մասն է տոկոսային չափով նախարարության մասնաբաժինը։ Տոկոսայինը չեմ կարող ինձ ասել, երևի 60% նախարարության բյուջեն։ Եվ վերջին հարցը, երբ արդեն կավարտվի հայտեր ներկայացնելու վերջնաժամկետը, ու ինչ է նախատեսվում հետագայում իրականացնել։ Հայտերը ներկայացնելու արդյունքում մենք պետք է իդեպ սքրինինգ կոմիտեն ընթացիկ ելնելու, այսինքն որպեսի վերջում շատ մարդու սքրին չանենք, վերջում ընտրվելու են, մինչև հոկտեմբերի 7-ը ընտրվելու են այն մասնակից ընկերությունները, մասնակից ստարտափերը, եւ ամեն ստարտափից 2 հոգի կապվելու ենք արդեն այդ մարդկանց հետ, որովհետև հայտի մեջ կան նաև կոնտակտային տվյալներ, կապվելու ենք նրանց հետ եւ արդեն ծրագրին մասնակցելու գործընթացի կազմակերպման աշխատանքներն ենք իրականացնելու։
Շատ լավ, շնորհակալություն հարցերի պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ իմ զրուցակիցը Սփյուռքի փոխնախարար Արամայիս Գրիգորյաններ, մենք զրուցում էինք նախարարության ներուժ ծրագրի մասին։ Շնորհակալություն, շարունակեք հետևել Սիվիլնետին։